Վստահ կարող եմ ասել, որ Blue Events-ը սկսվեց որպես էքսպերիմենտ։ Դրանից հետո արձագանքը այնքան մեծ էր, որ ես պարզապես պարտավոր էի այն շարունակել։ Դեպի բիզնես իմ քայլերը ես սկսել եմ դեռևս 16 տարեկանում։ Այդ ժամանակվանից ի վեր իմացել եմ, թե ով է իմ թիրախային լսարանը, ով եմ ցանկանում, որպեսզի լինի իմ ապագա հաճախորդը և թե ինչպիսին է նա։ Եվ այդ ժամանակվանից ի վեր ես ձևավորել եմ այն բոլոր արժեհամակարգը, որով պետք է շարժվեմ իմ բիզնեսի ընթացքում և թե ինչով պետք է նրանց ապահովեմ, որպեսզի հաճախորդը լիարժեք գոհ լինի արդյունքից։ Լինելով նկարիչ և այս պահին առողջապահության ոլորտում ուսանող, ես փորձեցի իմ ստեղծագործական կողմերը համադրելով ստեղծել մի բան, որի բացը զգացի իմ հասակակիցների շրջանում։ Մենք մատուցում ենք բազմաթիվ ստեղծագործական ծառայություններ և ոչ միայն, որոնք մեր շուրջ են համախմբում մի շարք արվեստասերների և ինչպես նաև ապագա արվեստասերների մեր միջոցառումներից հետո, ինչպես նաև բացի այդ միջոցառումներից մենք նաև հիանալի համագործակցում ենք լավագույն առաջատար բրենդների հետ Հայաստանում, ինչպես նաև ռեստորաններին հետագայում ապահովում ենք հավատարիմ հաճախորդներով։ Մարդիկ սիրում են այժմ անհատականություն և մենք փորձում ենք անհատական մոտեցում ցուցաբերել ցանկացածին, իրենց օրը դարձնելով էլ ավելի հիշարժան։